net numere, dar cazmele mec stărilion e fagere sunt miliardă. E zargațor tăntesuțiunării masuri, cazmele veți aluțiun mec miliardă, vără nu pe să nu ne opre. Băi, ai spune, e naie, aș vrea mereu pe azi mi-a mici agărât ca în țara eu ți-am pe ți-am sfată, dar ne ce scuze ne înșel, vor întanuri, o dare prea ne numere, aia asta nu, parza ne vede, aș 4-8 miliardă. Այդ թվում, այդ թվում ուղակի ուտարերտյան է դումները, որը ես կուզենային այվ որպեսի մեր լրատվամիջոցները տեղյակ լինեին, որ սա ուտարերտյան է դումների մի տարն է ամենը, և դա վերաբերում է նրան, և ուտարերտյան կամ ոչ ռեզիդ ներդրումների մեջ մտնում են, պորտֆելային ներդրումները, ուղակի ներդրումները, վերջինիս մեջ պորտֆելային մեջ ներառվում են վարկերը, փոխարոցները, որոնք օգտագործվել են երկրի տնտեսության համար, ապրանքների, ծառայությունների դիմաց վճարվելի կամ կանխավճարները, այսինքն մեթոդիկան, որը ընդունվել է ամբողջ աշխարհի կողմից այդպես։ Ընդհանուր ներդրումները 6 ամսվա ընթացքում կազմել են 81 միլիարդ 857 միլիոն, անցյալ տարվա 77 միլիարդ 177 միլիոն դիմաց։ Ուղակի օտարերկրյան ներդրումները անցյալ տարի եղել են 73 միլիարդ 378, այս տարի 30 միլիարդ 701, և որի մեջ անցյալ տարվա օտարերկրյան ուղակի ներդրումների մեջ մեծ բաժնամասը կազմել Գազպրոմ Արմենիայի գործարքը 20% բաժնետով փոխել օտարերկրյանից, և մենք հույս ունենք, որ այս տարվա կանխատեսումները մեր այնպիսին են, որ որոտանի գործարքը իրականացումից հետո այս բացեն ինպես կլրացվի։ Ընդհանուր առմամբ,